Դոկտոր Ֆրանկ Վրամ Զերունյանը, որը հիմա Միացյալ Նահանգներից մեզ կմիանա, եւ շատ կարեւոր է հասկանալ, թե Սփյուռքում այս process-ներին ինչպես են արձագանքում, ինչպիսի ազդեցություն է դա թողում իրենց վրա, որովհետեւ Սփյուռքը շատ նուրբ կառույց է, Սփյուռքի ինքնությունը որտեղ պահպանվում է, դա բավականին շատ նուրբ լարերի վրա է հիմնված եւ այն ինչ որ կատարվում է Հայաստանում, ինչպիսի արձագանք է ստանում Սփյուռքում, որտեղ եւ Թուրքիայում եւ Ադրբեջանում վաղուց կան վերլուծություններ, որոնց քննարկում են թե որն է հայկական ազգայնականության հիմքը, հայկական ազգայնականության հիմքը իրենք համարում են դա Սփյուռքն է եւ եկեղեցին եւ իրենք իրենց առաջ խնդիր են դրել այդ երկու ինստիտուտների կազմակերպումը։ Հիմա Հայաստանում, ես չգիտեմ իրենց պատվերով թե ոչ իրենց պատվերով այդ գործընթացը գնում է եւ հիմա խոսքը փոխանցենք պարոն Ֆրանկ Վրամ Զերունյանին, խնդրեմ պարոն Զերունյան, մենք շատ ուրախ ենք, որ դուք մեզ միացել եք եւ մենք մեծ հետաքրքրությամբ սպասում ենք ձեր խոսքին։ Շատ շնորհակալություն բարի երեկոց բոլորին։ Ցավոք սրտով գսեմ, որ 5 տարիներ է իվեր Գարելիությունը ունեցա վերաթարնալու հայրենիք, ատկե գրեթե 7 տարիներ առաջ միշտ եկա եւ թաստի արագեցի լա ամերիկյան համալսարանը, Պետական համալսարանը Երևանի, Հանրային կառավարման ակադեմիան եւ Վասկեն Սարգսյան հարգավ համալսարանը նույն ադենը, ունեցա շատ լավ միշտ լավ ընկերություն, բարեկամություն մեր հայրենիքի ընկերներու հետ մեկտեղ եւ ցավոք սրտով գսեմ, որ այստեղ 5 տարիներ ու շրջանի կարելությունը ունեցա վերաթարնալու, բայց հույսով եմ, որ օրմնորեն գնամ վերաթարնալ Հայաստան։ Այսօր գուզեի ցեզի քիչ սպյուրքի ունեցած լա քաղաքականությունը եւ լա քաղաքապարագանը հայտնել, որով ցավոք սրտով գսեմ, որ Սփյուռքը սկսավ անդարբերության վիճակը հասնել իր ունեցած, այսինքն Հայաստանի հետ գաբերուն։ Ադիգա արգավ գսեմ ցավոք սրտով, որով կրնամ ասել, որ ամեն անձնավորությունը Սփյուռքի մեջ ունի իր սրդի մեջ Հայաստանը եւ ունի իր սրդի մեջ մայր հայրենիքը։ Եվ ցավալի է, որ երբեմն գիմանա այն արձագանքները, որոնք գիմանանք միշտ 40 տարիներու ընթացքին թրքական կառավարությունը կողմէ։ Նույն քաղաքապարագանը, նույն ցայները գիմանանք մեր ունեցած հանրապետության անձնավորություններու կողմէ, որ մեզի համար մեծ ցավալի դարձած վիճակ մնե։ 40 տարիներու շրջանին միշտ աշխատած եմ իբր իրավապան եւ Սփյուռքի, այսինքն հայկական մշակութային եւ պատմության մասին խոսող Ամերիկայի մեջ անձնավորություն, որ ցավոք սրտով գսեմ, որ մեր կորձունեությունը, այսինքն երբ որ գիմանանք մեր, այսինքն ասկի կողմէ մեզի շատ մեծ ցավ կպատճառի։ Այսօրվան ուրեմն ցեզի նախ եւ առաջ գուզեմ ասել, որ հարգավ իմ կորձածած տարորիա լեզուս անգլերեն է, բայց հայերենը միշտ սրդիս մեջ եղած եւ միշտ կորձածած մորս եւ հորս հետ մեկտեղ, քանի որ դիգինս ամերիկացի է, բայց մշակույթի հասկացողություն ունեցող անձնավորություն մնե, բայց նույն ադենը լեզուի կարողությունը կամաց ունեցած է, բայց նույն ադենը միայն գրնայի խոսիլ մորս եւ հորս դժբախտաբար անցյալ տարի գրեթե 6 ամիս առաջ երկուքնալ գործունեությունի։ Հիմա հայերենս, այսինքն երբ որ գխոսիմ շատ գուսամ որ բավական դգարացած է, բայց նորեն ներողություն կխնդրեմ, որ ցեզի այսօր գխոսիմ նախ եւ առաջ հարգավ արև մդահայերեն եւ նույն ադենը կարելի է դգարությունները սկալ։ Բայց 5 կետերու մասին գուզեի արդայդվել։ Առաջին կետը Սփյուռքի որպես ռազմավարական ռեսուրս
վերագանքնել եւ ամրատնել սպյուրքի գաբը հայրենիքի հետ որպես կարևոր ասկային արժեք մենք միշտ սկացած ենք որ այսինքն մենք Հայաստանի միշտ օգնություն լա տրամական լա անձնական լա պրոֆեսիոնալական միշտ ադիգա մենք ուզած ենք տևական այսինքն օգնել լա շինարարության մեջ սածիսպես շատ լավ բարեկամներս եկած են Հայաստանի մեջ շինարարություն լա եկեղեցիներու դպրոցներու եւ այլն եւ միշտ ուզած ենք այսինքն հայրենիքը մեր սրտի մեջ պահել ասիկա գուզեի նմուշ մդալ ինչպես ուրիշ ասկ կորձածե իր սպյուրքը իբր արժեք այսօր Հրեաստանն է ճիշտ է որ հրեա ասկը Ամերիկայի մեջ գոյություն ունեցած է Ամերիկայի հիմնադիրման օրենը սկսյալ ուրեմն մեզ շատ ավելի հին ասկը եղած է Ամերիկայի մեջ եւ մենք իրենց շատ ավելի վերջ մեր հայությունը սկսած է Ամերիկա փոխադրվել գրեթե 1880-ական ճիշտ մեր ցեղասպանութենը առաջ եւ ցեղասպանութենը վերջ առաջինը լալով եկած են Նյու Յորք, Մասաչուսեթս, Բոստոնի շրջանը եւ վերջը եկած են ավելի արևմուտք թեպի Կալիֆոռնիա եւ Կալիֆոռնիա մեջ բավական հաջողած են լա Ֆրեզնոյի շրջանը եւ այսօր հարգավ Հարավային Կալիֆոռնիա մեջ որ ուր մենք գաբրինք եւ հրյաները գրծած են դեպական կորձածել իրենց ռեսուրսները Ամերիկայի մեջ որբեսի իրենք լավ միշտ լավ լան եւ կորձածեն իրենց ունեցած ռեսուրսները Իսրայելի համար մենք այդ կարելությունը գճանայինք միշտ ունենալ բայց այս վիճակով քիչ դժվար դարձած է որովհետև հետաքրքրական է որ հрьяաներուն ամենակարևոր երկու նյութերը միշտ եղած են իրենց մշակութային ասկաբաշխանումը եւ նույն ադենը իրենց եղած ցեղասպանությունը Holocaust ասվածը Ամերիկայի մեջ մեծ խոսք է եւ ունի իր արժեքը եւ միշտ կշարունակե այդ այսինքն նյութի վրա ձանրանալ եւ քիչ վերջ կգնամ ցուցնել իմ համալսարանից անգամ ունեցած կորձունեությունը այդ նյութի մասին երկրորդ կետը անևոր ինքնության բահբանումը բադմագան եւ մշակութային ժառանգության միջոցով մեզի համար այսինքն սպյուրքի համար շատ կարևոր նյութ բնե մեր զավակներուն ամենամեծ թաստիարակած նյութերնից ադե որ մենք բարդականությունը ունենք իբր հայ չէ որ միայն հայության համար այլ մարդկության համար մարդկային իրավունքներու համար պաշտպանել մեր ունեցած պատմությունը լա քրիստոնեական պատմությունը որ միշտ մենք արժև գտնենք որ առաջին քրիստոնյա ժողովուրդ եւ առաջին քրիստոնյա երգիր լալով 301 թվականի բիզանտին կամ հռոմեական աշխարհի առաջ Եվ նույն ադենը կորձածենք մենք ունեցած այսինքն արժեքները, եկեղեցական արժեքները, չէ որ ավելի գրոնամոլ ցևով, որ ավելի շատ Ամերիկայի մեջ գոյություն ունի, որ գսենք far right ժողովուրդը, որ ավելի շատ գրոնամոլ ցևով գմոդենա քաղաքականության, մեր մշակույթի մեջ եկեղեցին եղած է մեզի համար շատ կարևոր մշակութային եւ մաս կազմող մեր այսինքն պատմության եւ ինքնության համար օրինակ կրնամ ասելցեզի որ աղջիկս որ իրավապան են ունադեն փոխադրվեցավ Դալաս Տեքսաս
եւ հարգավ մեզ քանի նահանգ անտին ամեն Կալիֆոռնիա մեջ ենք եւ ուրեմն առաջին երբ որ իրեն այցելեցի առաջին մեկ իր մեուզեցի որ սի հայկական եղեցի քոյությունի ասես այո գասավ աստեղի երթան եւ կացինք առաջին այսինքն իմ անդերի մտնոլորտի հետ ունեցած կապակցությունը եղավ եկեղեցի մեջ ուրեմն մեր եղեցին եղած է մշակութային չէ որ միայն գրոնքի վրա բայց մշակութային հայը կովի փերող եւ այսինքն ամրացնող ուժը եւ եկեղեցին գործունեությունը մեզի համար մեծ այսինքն ցավ կբաճարե սածից մեծ չէ որ կարելի ավելի գրոնամոլության համար ավելի մշակութային ունեցած արժեքներուն համար երրորդ կետս կարելի է գլա հայրենասիրության եւ հուշարձանների կարեւորությունը գուսամ որ ծեր արչեվը ունիկ այս վարգանից աս ռոբեից ներողություն հուշարձանի մնգար այդ հուշարձանը մեր քաղաքապետարանի մուտքին ծրված հուշարձան մնե որ ասկե 2 տարիներ առաջ գրցանք կառուցել առաջին անգամ լալով բոլոր ամերիկայի մեջ որ այս հուշարձանը հայկական ցեղասպանության եւ մարդկային իրավունքներու եւ ամերիկյան պատմության մեջ մտող ցեղասպանության նյութը նշվի քաղաքապետարանի մուտքի վրա շատ հուշարձաններ կոյություն ունին ամերիկայի մեջ հայկական ցեղասպանության մասին բայց ովևէ մեկը չէր ճիշտ կառավարական մուտքի մեջ որ ինձի համար շատ կարևորություն ուներ ադիգա որով քաղաքապետը լալով իմ քաղաքիս մեջ որ հայությունը շատ բզդիկ մաս կգազմե կարելի է 70,000 հոգի է կարելի է լա 100 հայ կոյություն ունի մեր մտնոլորտի մեջ որով հայությունը ավելի շատ գլենդելում եւ ուրիշ բզդիկ Փասադինա եւ այլն ասված քաղաքներու մեջ հայությունը շատ ավելի մեծ թիվերով կոյություն ունին բայց մեր Palos Verdes ասված շրջագայքը հայությունը շատ չէ բայց երբ որ առաջին անգամ ընդրվեցա 2003 թվականին սկսա խոսիլ իմ մտնոլորտից հայկական մշակույթի եւ հայկական ցեղասպանության կարեւորությունը չէ որ միակ հայու այլ ամերիկացի կամ ֆրանսացի կամ ովևէ մեկ ասկի մարդկության պաշտպանության համար եւ գրծա իրենց համոզել որ ասիգա շատ կարեւոր նյութ բնե եւ պետք է անպայման հիշվի աս մեր ցեղասպանության համար շինված հուշարձանը որ բրոնզե շինված հուշարձան մնե եւ կարելի է գտեսնեք արդ վրան քրությունը եւ այլն բայց այսինքն կարեւորությունը իրեն ադեր որ մենք գրծանք մեր այսինքն ասկի ունեցած արժեքները տնել ուրիշ ասկերու արչև եւ ամենքը վստահ եղեք որ ես ջանցված եմ իբր չէ որ կարելի է մեր քաղաքական նյութերու մասին քան թե երբ որ ինձ մեկը դեսնե դուրս մեր քաղաքի մեջ եւ այլն գուքան զիս ասելու ճիշտ հուշարձանի մասին կամ մեր հայկական մշակույթի մասին որ շատ հետաքրքրական որ ամերիկացիմը որ քաղաքար անգամ չունի հայուն ինչ ըլլալը at մեկ հուշարձանով գուքազիս ասելու որ շատ ուրախ ենք որ տուն այսպես քու ասկտ եւ ասկաբաշխանությունը դրած ես մեր արչեվը որ մենք հալ գիտնենք մեր ասկությունը եւ մեր մարդկությունը եւ նույն ադենը հիշենք ամերիկայի ունեցած պատմությունը որ գիտեք որ հարգավ at պատմությունը որ իրենց կուզեի հասկացնել որ ամերիկացիները անգամ քիչ գիտեն աս պատմությունը Morgantown ունեցած պատմությունն է որ Henry Morgantown եղած է ուրեմն Օսմանյան գաշտության Ամերիկայի տեսփանը եւ ինքը հարգավ
քրած է հազարավոր էջեր եւ ցեղասպանության մասին եւ Ամերիկայի ուրեմն մտնոլորտ Քովկովի քալով իր ադենին Near East Relief Foundation ըսված ուրեմն գազագերբությունը Քովկովի եկած է Չարլի Չապլին, Ջակի Քուգան հնարավոր եւ շատ ջանցված անձնավորություններու կողմեն եւ տրամահավաքումը այդ ադենով 117 միլիոն դոլար հավաքված է հայ ուրեմն որբերու օգնությանը համար եւ աս իրականությունը աս ամերիկյան պատմությունը իհարկե ամերիկացիներուն համար եւ մեզի հայ եւ ամերիկացի Քովկովի բերելու համար կորցածրված պատմություն մնե որ միշտ ուզեմ նշել ամերիկացիներուն որբեսի մենք իրենց այսինքն միշտ միտքի մեջ մնանք եւ պաշտպանենք այսինքն ունեցած մեր մշակույթը եւ պատմությունը ուրեմն չորրորդ կետը գլա հայոց ցեղասպանության ուրեմն ճանաչման նշանակությունը եւ հայոց ցեղասպանության ներկայացման որբես սպյուրքի միավորող խորհրդավիճ եւ ընդգծել դրա կարեւորությունը մեզ համար եւ բոլոր աշխարհի համար ադոր համար գուզեի ցեզի ցուցունել օրինակ եթե կարելիություն ունիմ share screen-ով եթե կարելի է ինձի դայիկ at կարելիությունը որբեսի ցուցնեմ մեր համալսարանի կորձունեությունը ասնույթի մասին Շատ լավ, շնորհակալություն։ Ուրեմն գտեսնեք աս իմ համալսարանից ուրեմն USC University of Southern California Shoah Foundation as Shoah Foundation ըսվածը ուրեմն ստեղծված է Steven Spielberg որ Star Wars եւ George Lucas Steven Spielberg հարգավհրյալ լալով եւ իրեն նվիրատվությունով եւ ուրիշ հрьяներու Քովկովի քալով ստեղծած մեկ կորձունեությունն է եւ ադոր մեջը մենք գրծած ենք տնել մեր հայկական ցեղասպանության նյութը եւ գրծած ենք մենք հայկական տրամահավաքումով գրեթե 10-20 միլիոն դոլարով գրծած ենք 1100 դարբեր անձնավորություններու որոնք եղած են ուրեմն ցեղասպանության ազատած անձնավորություններ եւ անոնք լա դարբեր լեզուներով ուրեմն իրենց խոցակցություն այսինքն քրված է as Shoah Foundation-ի մեջ ուրեմն մեր ցեղասպանությունը ունեցած է շատ կարևոր դեր լա մեր կորձածած այսինքն ցևը մեր ցեղասպանության հոլոկոստի մասին այն է որ եթե պատմության մեջ կհիշեք նախ եւ առաջ ցեղասպանության քաղաքապարագանը եւ genocide ըսված բառը ստեղծված է իրավապահը որ Պոլոնիայի հրյա իրավապահը Ռաֆայել Լեմքին ստեղծած է as genocide ըսված բառը եւ նույն ադենը դված է իբր նմուշ հայկական ցեղասպանությունը եւ Հիտլեր եթե գիշեք պատմությունը կորձածած է նույն լեզուն ասելով որ who remembers of the Armenians so շատ ներողություն խնդրում եմ մի երկու րոպե մնաց մեզ որտեղ պետք է քննարկում շարունակենք ինչու՞ չէ ուրեմն վերջին գեդս ադե որ սպիրկի անդարբերության մասին խոսեցա քիչմը
շատ լավ գլար որ այսինքն ըլլա սպարաբետ ըլլա ովևէ մեկ կորձակցություն սկսի ավելի գոչ անել ուժացնելու Հայաստանի Հանրապետության ինստիտուցիոնալ կարողությունները, որբեսի սպիրկի հետ մեկտեղ ավելի լավ աշխատակցություն գոյություն ունենա։ Այս նույն ադենը երբ որ գտաստիարագեի գխոսեի ասնույթի մասին, որովհետև հանրային կառավարումը ուրեմն իմ ունեցած մասնակցություններուս մաս կգազմե լա օրենքի եւ քաղաքականության մասին ուրեմն իմ հույսս է որ ծեր կորձունեությամբ պիտի գրնակ կովկովի փերել եւ հասկացնել լա հանրապետության գարավարիչներուն որ սպիրկի համար լա հայկական մշակույթը լա հայկական ցեղասպանությունը մեծ կարևորություն ունի ասկաբասպանության համար, որով եթե արիթը գա մեր գործունեությունելու մեր ասկը սպիրկի մեջ այն է քայքայել ըլլա մեր բացմությունը ցեղասպանության ըլլա մեր գրոնքը եւ մշակույթը Հայաստանի շատ շնորհակալություն ուրեմն եւ ուրախ եմ որ Կովկովի եկածեք եւ ասնույթի եւ թեմայի վրա աշխատիկ լա իմ սիրելի ընկերս Գարիկ Մանուկյանը որ այսինքն ցանկը Կովկովի տնելով եկած է Հայաստան եւ օգնելու եւ տեսնելու որ չգործունենք այդ ունեցած գաբերը սպիրկի հետ մեկտեղ որով Հայաստանը եղած է մեր սրդի մեջ միշտ եւ չենք ուզեր որ օրը գործունենք այդ ունեցած գաբերը մեր հայրենիքի հետ մեկտեղ շնորհակալություն Շնորհակալություն պարոն Զիրունյան, շատ շնորհակալ ենք, որ դուք մեզ միացաք, շատ կարևոր եւ հետաքրքիր ելույթ էր։ Մենք այսօր եւ շատ կարևոր է պարոն Զիրունյան, որ լինեն հարթակներ, երբ որ մենք կարողանանք միմյանց հետ շփվել, միմյանց հետ մտքեր փոխանակել եւ այդ մտքերը հաջորդ փուլում դառնան գործողություն